Ցամաքի հստակ էր, որ Հայաստանը շատ լավ հասկանում է, ունի ակնկալիքներ, անհիմն ակնկալիքներ ՆԱՏՕ-ից եւ այն ինչով ՆԱՏՕ-ն կարող է օգտակար լինել Հայաստանին եւ փորձառությունը, փորձը, որ մենք կարող ենք տալ Հայաստանին պաշտպանական բարեփոխումների ասպարեզում, այդ մասին արդեն իսկ անդրադարձ եղավ, Հայաստանը առանձնահատուկ դիրքում է, անդամ միակ պետությունն է թերևս, որ ՆԱՏՕ-ի հետ այսպիսի հարաբերությունների այսպիսի մակարդակ ունի եւ կարծում եմ սա Հայաստանի օգտին է խոսում, այն որ Հայաստանը կարողացել է որպես հապկանդամ լինել հապկանդամ եւ նաեւ շահել ՆԱՏՕ-ի վստահությունը եւ գործընկերություն զարգացնել ՆԱՏՕ-ի հետ հաջողությամբ։